մեր հատկապես գյուղական վայրերում շատ լուրջ մտահոգության հարց է եւ հատկապես Բաղրամյանի շրջանում ջրի, ոռոգման ջրի, խմելու ջրի խնդիրը, եւ որը մեր ծրագրի կենտրոնական հարցերից մեկն է։ Գյուղացիների աշխատանքային ստաժը։ Հողի վրա աշխատող գյուղացու աշխատանքը պետք է համարվի ստաժ, եւ նա թոշակի գնալիս պետք է այդ ստաժի, այդ աշխատանքային տարիների դիմաց ստանա այդ գումարը։ Սա մեր ծրագրային կարևոր դրույթներից մեկն է։ Գյուղ, քաղաք տարանջատումը վերացնելու եւ գյուղերում զարգացում ապահովելու համար հսկայական դրույթներ ենք նախատեսել եւ հսկայական ռեսուրսներ ենք նախատեսել հենց գյուղի զարգացման համար։ Ես ինքս լինելով գյուղից, ես ինքս լինելով կողքի գյուղում մեծացած երիտասարդ, շատ լավ եմ հասկանում, որ առանց զարգացման այս մեր պատանիները, մեր երեխաները այստեղ հետ ապագա չեն կապի։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք գյուղը ոտքի հանել եւ կհանենք։